Հունիսի 6-ին Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին տոնախմբեց Սուրբ Գայանյայի ցույցերի հիշատակը։ Եկեղեցականների թափորը մարաթոր ժամանած Կոստանդնապոլսի հայոց պատրիարք Տեր-Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանի գլխավորությամբ Բեհարանից շարժվեց Սուրբ Գայանե վանք։ Սրբուհու աչաձև մասունքարանին հպվելու և զորություն ստանալու էին եկել բազմաթիվ մարդիկ։ Թափորը կանգ առավ, ուխտավորները հնարավորություն ստացան հպվելու Սրբուհու մասունքարանին։ Գայանյան ցույցերի տոնը հաջորդում է Ռիփսիմյանց տոնին։ Սրբուհիները նահատակվել են երկու օրվա ընթացքում անջատ խմբերով։ Այդ պատճառով է, որ հայ եկեղեցու տոնացույցում երկու տոն է հաստատված նրանց հիշատակին։ Սուրբ Գայանյանց ցույցերը Ռոմեական կայսրությունից եկած Հայաստանում կայք հաստատած տիրոջ ծառայությանը նվիրված սիրասուն ցույցեր էին, ովքեր հայոց հողի վրա նահատակվեցին Վասն հավատու և Վասն իրենց սրբազան գաղափարների։ Նրանք սերում էին ազնվական ապահոված ընտանիքներից և ըստ էության բոլոր հնարավորությունները ունեին ապահովելու իրենց բարոր կյանքը, բայց նրանք նախընտրեցին կուսավանքը, իրենց նվերեցին տիրոջ ծառայությանը, որովհետև քրիստոնեական հավատքի սերմերը ամրորեն հաստատվել էին նրանց սրտերում և հոգիներում։ Մանե, Նունե, Մարիանե, Ռիփսիմե, Գայանե և այսպես շուրջ 300 անուն։ Ըստ պատմական հիշատակարանների Հռոմի հեթանոս արքայի հետապնդումներից փախչելով ցույցերի մի մասը ապաստանում է Հայաստանում, սակայն նրանց չարչարանքները չեն ավարտվում։ Չընկրկելով հեթանոս տրթած արքայի ուժի առջև ցույցերը արքայի հրամանով խոշտանգվում են և գլխատվում։ Ցույցերի վարքը գեղեցիկ օրինակ է մեզ համար մեր օրերում, թե ինչպես մեր կյանքը պիտի ապրենք հանուն սրբազան և վեհ նպատակների ամենայն ճիկ ու ջանք գործադրենք դրանք իրականացնելու համար և անհրաժեշտության դեպքում նույնիսկ նահատակվելու։ Ահա մենք Սուրբ ուսանած անձերի մեջ այդ հաստատակամությունն ենք տեսնում, այդ հավատարմությունը իրենց ընտրած ուղուն, քրիստոնեական սկզբունքներին, անդավաճան կերպով, որը շատ կարևոր առաքինություն է հատկապես մեր օրերում, որովհետև մարդ երբ խոսք է ասում, երբ որ սկզբունք է ընտրում իր կյանքի ընթացքում, պիտի հավատարիմ մնա դրան և բոլոր հնարավոր միջոցները գործադրի իր նպատակներին հասնելու համար։ Վաղաշապատում նահատակված ցույցերի մասին վկայում է Ագաթան Գեղոս պատմիչը, հետագայում նաև Խորենացին։ Այս պատմությունների մասին տեղեկություններ կան նաև զանազան վարքագրություններում։ Սրբուհիների նահատակության վայրում սկզբում մատուռներ, հետո վանքեր են կառուցվում, իսկ ժողովրդի մեջ շարունակվում է պահպանվել սրբուհիների նվիրական ուխտի հիշատակը։ Քրիստոնեական հավատքի նրանց հավատարմության, անզնուրացության նահատակած ոգու համար է, որ մենք այսօր նրանց հիշատակում ենք և հայցում ենք նրանց բարեխոսությունը մեր կյանքին, որպեսզի մեր կեցվածքն էլ, մեր պահվածքն էլ լինի զուսպ, հավասարակշիռ, բարձր պատասխանատվությամբ, այլ կերպ ասած մեր խոսքը գործ լինի և մեր գործերը համարժեք լինեն մեր խոսքերին։ Գայանե Սրբուհու մասունքը եկեղեցում մնաց մինչև երեկոյան ժամերգության ավարտը, այնուհետև կրկին հանգրվանեց մարաթորի գանձատանը։ Արարատյան շաբաթվա հաջորդ տոնը Հովանես Կարապետի և Աթանագինե եպիսկոպոսի հիշատակության օրը կնշվի հունիսի 8-ին։ Շաբաթվա տոնակատարությունները կպսակվեն Կիրակի Սուրբ Էջմիածնի տոնով։ Սարաղազարյան, Գևոր Քավակյան, Եկեղեցական կյանք։